ցանկանայի խոսեի քաղաքում կատարվող մի հետեւյալ երևույթի մասին, որը որ բոլորին նույնպես անհանգստացնում է, խոսքը գնում է խցանումների մասին, որոնք որ արդեն սովորական բնույթ են ստացել քաղաքում, եւ այնպիսի տպավորություն է, որ այդ խցանումները ընդհանրապես չեն ավարտվում, եւ այն բարեփոխումները, որոնք որ իրենք մտցրել էին, կարծես թե փողոցները միակողմանի էին դարձրել, ավտոբուսի գծեր էին ավելացրել, կամ չգիտեմ, օրինակ, ինչ որ լուսացույցի փոփոխություններ էին արել, իրենց ասելով եւ սեփական իրենց իսկ խոսքով այդ խնդիրները պետք է լուծվեին։ Սակայն բացի նրանց, որ խնդիրները չեն լուծվել, ինչպես արդեն շեշտեցի, այդ խնդիրները ստացել են մշտական բնույթ։ Այսինքն խցանում է Երևանի փողոցներում տարբեր ժամերի, տարբեր օրերի, անկախ դրանից դա կլինի աշխատանքային օր, տոն օր կամ չգիտեմ հանգստյան օր, այդ խնդիրները երթևեկության հետ կապված, այսինքն խցանումները ստացել են մշտական բնույթ։ Օրվա որ ժամին, որ պահին քաղաքում երթևեկելուց լինես, ընկնում ես խցանման մեջ։ Եվ ուզում եմ հասկանալ, ինչու այս խնդրին եւս լուծում չի տրվում, եւ այն ծրագրերը, որոնք իրենք իբր մշակում են եւ փորձում են լուծում տան, ինչու այս խնդիրներին լուծում չի տրվում։